պահանջատեր հայ ժողովուրդ, ողջույն պահանջատեր հայ երիտասարդ, այսօր այստեղ ապրիլի 24-ի նախօրյակին Հանրապետության հրապարակում մենք կրկին հավաքվել ենք պայքարի ջահ ձեռքներիս ասելու, որ այստեղ ենք ոչ միայն որպես հիշողության կրողներ, այլ որպես արդարություն պահանջող սերունդ։ Մենք այստեղ ենք որպես սերունդ, ում ընկերները ընկել են հայրենիքի համար մղվող պատերազմներում, բայց իրենց արածով մեզ թողել են հստակ ուղեգիծ։ Պայքարը պետք է շարունակվի։ Մեր թշնամիների քաղաքականությունը 110 տարի անց չի փոխվել։ Դրա վկայությունը Արցախում տեղի ունեցած էթնիկ զտումն է, որը ոչ այլ ինչ է, քան ցեղասպանական գործողություն։ Այնինչ 110 տարի առաջ տեղի ունեցավ Մուշում, Վանում, Սասունում, տեղի ունեցավ նաև Ստեփանակերտում, Հադրութում, Շուշիում։ Ցեղասպանությունից 110 տարի անց մենք համոզված ենք մի բանում, որ երբ քեզ հարվածում են, դու ավելի ուժգին պետք է հարվածես։ Հակառակ դեպքում կլինի այն, ինչ եղավ Արցախում։ Մենք ողջ աշխարհին այստեղից ուղում ենք հստակ ուղերձ։ Եթե դուք չեք բռնում ցեղասպանի ձեռքը, այն մի օր ձեզ նույնպես անպայման հարվածելու է։ Մենք հստակ ուղերձ ենք հղում Թուրքիայի իշխանություններին։ Մեր պայքարը չի մարելու։ Մենք հասնելու ենք մեր նպատակի վերջնակետին, որովհետև դա մեր կյանքի իմաստն է։ Մենք ուղերձ ենք հղում Թուրքիայի երիտասարդությանը։ Ստիպեք ձեր իշխանություններին ընդունել ցեղասպանությունը։ Հակառակ դեպքում դրա պատասխանատվությունը կրելու եք նաև դուք։ Համոզված եղեք, հայ երիտասարդության մեջ կրկին լինելու են Սողոմոն Թեհլերյաններ և Արշավիր Շիրակյաններ։ Հայվերիժարուների բանակը այնքան է մեծանալու, մինչև որ հասնենք արդար հատուցման, թե ցեղասպանության և թե Արցախի հարցում։ Մենք կոչ ենք ուղղում հայ երիտասարդին, զարկ ավելի ուժգին, զարկ այնպես, որ թշնամին զգա քո շունչը, զարկ այնպես, որ թշնամուն հաճոյացողը թողա ուրացման մտքից։ Այսօր կա մի իշխանություն, որն ասում է մոռացեք ցեղասպանությունը, մոռացեք Արցախը, մոռացեք անցյալը, բայց մենք չենք մոռանում, մենք չենք ընտրում ուրացման ճանապարհը, այդ քաղաքականությունը սկսվում է ցեղասպանության զոհերի հիշատակի ուրացմամբ և հասնում է պետականության կորստին։ Մենք երիտասարդներս կանգնած ենք այդ ուրացման ճանապարհին որպես պատ և ետ ենք շրջելու պարտության էջը։ Մենք նորից ոտքի ենք կանգնելու և հաղթելու ենք։ Մենք կերտելու ենք մեր ազգի արժանապատիվ ապագան և այդ ապագան կերտելու համար կա մեկ ճանապարհ՝ պայքար, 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 պայքար,